օգնում է Փառք Աստծո ավելի քիչ եմ կարոտում քան կկարոտեի եթե մենք առանցին աշխատեինք չնայած թատրոնում էլ անընդհատ ասում են եղբայր դուք նույն տանը չեք ապրում այդքան ինչ եք իրար հետ խոսում անընդհատ անընդհատ իրար հետ այդպես է այդպես է ես երբ Սեր Աստվածը հաստատուն է անընդհատ 24 ժամ խոսում ես խոսում ես ու թեմատ չի վերջանում հատկապես իմ դեպքում ես խոսելու հետ սեր ունեմ Քիչ առաջ խոսեցինք սեր բեմում եւ սեր կյանքում ես ուզում եմ ասել որ իմ կարծիքով ամենամեծ ամենատաղանդավոր դերասանը անգամ իսկ ինձ համար Հովիկը իսկապես ամենա դերասանն է չեմ հավատում որ կարող է իրական կյանքում սեր խաղալ Գիտեք, արվեստագետն առավելևս պետք է ունենա ամուր ու կայուն ընտանիք, որովհետև ընտանիքը այն թիկունքն է, ռուսերեն տիլ ասվածն է, որտեղ որ դու վերադառնում ես հոգնած ու ջարդված, իսկ ընտանիք ասված այնքան ամուր ու կայուն պիտի լինի, այնքան ինտրիգաներից զուրկ, որ դու այդտեղ կարողանաս քո հանգստությունն ապրել, քո հանգիստը ապրել, սա շատ կարևոր երևույթ է Հովանես, մեր տաղավարում արդեն ավանդույթ է դարձել սիրո համբույրը եւ կարծում եմ այսօր մենք պետք է նաեւ ականատես լինենք ձեր սիրո համբույրին։ Խոսքեն արդեն ավելորդ են եւ Մեր հաղորդաշարն ունի այսպիսի խորագիր. Սիրել եմ եւ բազմակետ։ Ինչպես կշարունակեք դուք այս բազմակետը ինչպես կբացեք։ Սիրել եմ եւ Սիրել եմ եւ Փառք եմ տալիս Աստծուն, որ ինձ տրվել է այդ շնորը սիրել։ Ուրիշ բան չեմ կարող ասել։Շատ շնորհակալություն, որ համաձայնեցիք կիսվել մեզ հետ ձեր սիրով։ Եվ ուզում եմ, որ սեր, հույս, հավատ այդ անկախտելի միասնությունը միշտ ձեզ հետ լինի։ Եվ Մարի, ուզում եմ քեզ սիրով նվիրել Լեդի Լիանի գեղեցկության սրահի կողմից անվճար սպասարկման այս քարտը, կարող ես այցելել եւ կարժանանաս բարձրակարգ սպասարկման։ Եվ իհարկե մեր հաղորդման աջակից TikTok ծաղկի սրահը ձեզ սիրով նվիրում է հայց գեղեցիկ ծաղկային փունջը սիրո ամենամեծ բարեմաղթանքներով։ Եվ սա կարծում եմ վերջը չէ, անակնկալ ունի նաեւ Հովանեսը։ Խոսի կարծում Հովանեսը հենց ինքը կասի այդ անակնկալը։ Լավ։ Չնայած կասկածում եմ, որ դա Մարիի համար անակնկալ է, որովհետև ես այսպես ասած նրա գլուխը տարել եմ տանը։ Այնքան եմ երկել, հա։ Բայց Մարի ջան, այսօր ես ուզում եմ քեզ համար մի երգ կատարել, լավ։ Ծրագրին աջակցում են Լեդի Լիանի գեղեցկության սրահը, Մաշտոցի 17, Արսո տղամարդկանց հագուստի սրահը, Մաշտոցի 7, Ալեն Էլեն դիսկո ակումբը, Աբովյան 3 Ավարտին է մոտենում այսօրվա Սիրել եմ Եվը, սակայն մենք ձեզ դեռ հրաժեշտ չենք տալիս։ Չէ՞ որ Սիրել եմ Եվի անակնկալը դեռ չի մատուցվել։ Եվ այժմ բոլորիս եւ հատկապես քեզ համար Մարի իր հիասքանչ կատարումը կնվիրի սիրված դերասան եւ արդեն իսկ երգիչ Հովանես Բաբախանյանը։ Ողջունեք։ It's really
In a restless world like this is, love is ended before it's begun. Too many moonlight kisses seem to cool on the warm of the sun. When I give my heart, it will be completely all right. Never give my heart, or I'll never give my heart. And the moment I can feel that, you feel that way too. Us, when I fall in love with you, when I fall in love with you, when I fall. Like this is, love is ended before it's begun, and too many more.